Սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում Ռուբենը ուշքի չի գալիս ստացած ցնցող ինֆորմացիայից։ Նա ամբողջ կյանքում մտածել է, որ հորաքույրը անձնական կյանքը մի կողմ դրած պահել մեծացրել է իրեն ու Սեմին, բայց հիմա պարզվում է, նա եղել է հենց Ռուբենի ու Սեմի մտերիմ ընկերոջ հոր սիրուհին։ Ռուբենը իմանալով այդ մասին ստանում է իր բոլոր հարցերի պատասխանները, որոնք մինչ օրս տանջում էին նրան։ Չէ՞ որ Ռուբենն էլ այսքան ժամանակ չգիտեր, թե որն է Արեգի ու Սեմի կշտվելու եւ այլևս միասին ընկերություն չանելու պատճառը։ Ու ոչ Սեմը, ոչ էլ Արեգը կապ չունեն այս պատմության հետ։ Պարզապես երկուսն էլ տուժել են իրենց ընտանիքի անդամների ձեռքը։ Բացի այդ, Ռուբենը հասկանում է, թե ինչու էր Լիզան այդպես ատում Աննային ու ամեն բան անում, որպեսզի իրենք չշփվեն ու միասին չլինեն։ Եվ վերջում էլ Ռուբենի համար պարզ է դառնում, թե ինչու է Լիզան այդքան շահագրգռված, որ Արեգի վրա բարդի Սեմի անհետանալը։ Նա կանչում է Աննային ու սկսում խոսել հետը, ակնարկներ անել, իսկ Աննան չի հասկանում, թե ինչ է կատարվում, ու հարցեր է տալիս Ռուբենին, որոնց նա չի պատասխանում, ասելով, որ կան բաներ, որոնք ավելի լավ է ոչ ոքի չասել, հատկապես հարազատ ու թանկ մարդկանց։ Սկզբում Ռուբենը մտածում էր, միգուցե Աննան գիտի ճշմարտությունը ու իրենից թաքցնում է, բայց հիմա համոզվում է, որ նման բան չկա, եւ Աննան գաղափար անգամ չունի, թե ինչ է կատարվում։ Իսկ Ռուզանը մոր հետ վիճելուց հետո հեռացել էր տանից։ Նա զանգում էր Սեդային, որպեսզի հանդիպեր ու պատմեր ճշմարտությունը, սակայն պատասխանում է Սոնան ու ասում, որ Սեդան իրեն շատ վատ է զգում եւ հիմա քնած է, ուստի լավ կլինի մի ուրիշ անգամ զանգի։ Ռուզանը գիտակցում է, որ իր հղիության պատճառով է Սեդան այսպես վատ զգում իրեն։ Նա զղջում է, որ հերթական անգամ լսեց մորն ու նոր սուտ հորինեց, որը այս անգամ արդեն կարող է վերջնական ու ճակատագրական դառնալ, որ հիմա էլ ոչ ոք չի փրկի իրեն այս խայտառակությունից, բայց Սաթիկը այնպիսի մի մեծ հոգեբանական ճնշում է գործադրում դստեր վրա, որ անհնար է դրան դիմանալը։ Դա փոխանցվում է նաև էկրանից այս կողմ։ Մի խոսքով, Ռուզանը ցանկանում է լինել Արեգի հետ, բայց ոչ ստի հաշվին, քանի որ գիտի, դա ընդամենը ժամանակավոր բնույթ է կրում։ Էլան էլ, ինչպես տեսնում ենք, միանգամից տրամադրվում է, որ պետք է Ռուզանին բերել իրենց տուն։ Չնայած Ալիկը ասում է, որ Ռուզանն ու Արեգը ընտանիք չեն եղել ու երբեք էլ չեն դառնա, քանի որ Արեգը գժի նման սիրում է Սեդային, բայց Էլան կրկին ինքնագլուխ բաներ է անում, ընկնում է Սաթիկի ծուղակը և հանդիպում Ռուզանին։ Ռուզանը նրան ասում է, որ իբր ցանկանում է ընդհատել հղիությունը և ազատվել երեխայից, իսկ Էլյան նրան խնդրում է, համոզում, որ նման բան չանի, որ եթե այդ քայլին գնա, ապա ամբողջ կյանքում զղջալու է։ Մի խոսքով, միամիտ ու հիմար Էլյան Ռուզանին բերում է իր տուն, իրեն հարս, առանց Արեգի իմացության ու համաձայնության։ Էլյան գնում է նման քայլի ու հերթական անգամ մի մեծ պատնեշ դնում Արեգի ու Սեդայի միջև։ Փաստորեն նա 2 օր առաջ Սեդայից ծնկաչոք ներողություն էր խնդրում, իսկ հիմա կրկին նույնն է անում։ Ռուզանն էլ ապրում է այդ տանը, բայց կրկին չի հանգստանում, խիղճը տանջում է, նա անընդհատ ասում է մորը, որ չի ցանկանում շարունակել այս թատրոնը, որ ինքը չպետք է մտներ այս խաղի մեջ, ու հենց այդ պահին ննջարանի դուրը շատ կոպիտ ձևով բացում է Էլյան ու ներխուժում սենյակ։ Ռուզանը խառնվում է իր առ մտածելով, որ նա լսել է իր և մոր խոսակցությունը, ու հիմա իրեն սպասվում է հերթական խայտարակությունը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էլյան լսել է, որ Ռուզանը իրականում հղի չէ, գրեք մեկնաբանություն։
Thank you.